Ողջույն սիրելի աղեղնավորներ, ասցենդենտի նշանով եւ արևի նշանով այսօր հունիսի 25-ն է, իմ օրացույցով Յուպիտերի օրը հենց ձեր մոլորակն է բաժին ընկել ձեզ եւ այսօր ես կներկայացնեմ, ինչպես որ արդեն հասկացաք, հուլիս ամսվա համար կանխատեսումը։ Հավանաբար մեկ վիդեոյում աուդիո ձայնագրության մեջ ես կներառեմ փաստորեն աղեղնավոր հետ միասին երկվորյակը դուք վերջին երկու տեղերն եք զբաղեցրել, առանձնապես հետաքրքրված չեք, այդպես միշտ երկվորյակի հետ, աղեղնավոր եւ երկվորյակ միշտ 11-12 տեղեր այդպես իրենք կիսում են։ Եվ այսպես սիրելի աղեղնավորներ, ինչ ունենք հուլիս ամսին, ինչպես իրադարձություններ են, ինչ տրամադրություններ են, իհարկե մեր ավանդական նորալուսինը, լիալուսինը, ինչպես նաև արևը կփոխի իր նշանը մտնելով առուծի նշան, իդեպ ասեմ, որ մեծամասամբ այսպիսի դասավորությունը մոլորակների ձեզ համար բոլոր դեպքերում բարենպաստ է, ասենք արևի մուտքը առուծի նշան, կրակի նշան կամ այ հենց հիմա ես անդրադառնամ Նեպտունը եւ Սատուրնը։ Ահա այս երկու մոլորակները, Նեպտունը ամսվա սկզբին, Սատուրնը ամսվա վերջում արդեն իրենք դառնալու են հետընթաց եւս կրակի նշանում է, ինչպես տեսնում եք, արևն է մտնում կրակի նշան, ինքը իր տանը իրեն լավ է նշանում, լավ է զգում իրեն բավականին եւ ահա այս երկու հեռավոր մոլորակները եւս կրակի նշանում այդտեղ հետընթաց են, այնպես որ այս դասավորությունը, ինչպես որ ասեցի, բավականին բարեհաջող է եւ այստեղ ընդհանուր գիտեք, որ նայում եմ ընտանեկան թեման է, ընտանիքի թեման, երեխայի թեման, նաեւ այստեղ միանում է արտերկրի թեման, ոմանց մոտ կարող է դատական գործեր լինել, ոմանց մոտ հնարավոր շրջագայություններ լինեն, ոմանց մոտ ամուսնության թեման քննարկվի իրենց կամ իրենց երեխայի, որովհետև հիմնական ուշադրությունը որոշակի հարցեր կարգավորել տաններ վերաբերում, ընտանիքին էր վերաբերում, այդտեղ անելիքներ ունեին եւ աղեղնավորները այդտեղ էլ հենց փաստորեն արեցին այդ ամենը եւ ինչն հետաքրքիր, որ ուրեմն ես եկեք սկսենք նորալուսնից, կարևոր է նորալուսին, լիալուսինը ասենք եւ հետո այդպես ես ձեզ ասեմ, թե ինչ է լինելու։ Եվ այսպես հուլիսի 14-ին Հայաստանի ժամանակով 13:43 արևև լուսինը միավորվելու են 22 աստիճանում եւ այն տեղի ունենալու խեցգետնի նշանում։ Եկեք ֆիքսենք մի բան, հաստատենք մի բան, որ հունիսի, ես հիմա ձեզ ներկայացնեմ հուլիսը, իսկ հունիսին, այսինքն մի քանի օր անց արդեն Մերկուրին, չնայած դա արդեն զգացվում է, անպայման չի օրը ֆիքսվի, Մերկուրին դառնալու է հետընթաց եւ նկատենք, որ հետընթաց Մերկուրին խեցգետնի նշանում եւ դեռևս ինքը կլինի հետընթաց եւ կկատարվի նորալուսինը, այսպիսի հետաքրքիր զուգադիպություն, դա ձեր ֆինանսների առանցքն է, սիրելի աղեղնավորներ, եւ այստեղ ընտանիքի անդամներին, երեխաներին մյուս կողմից նկատում ենք եւ այլն, այսպիսի թեմաներ կլինեն եւ հավանաբար այդ իրադարձության հետ կապված դուք ինչ որ ֆինանսական հարցեր հնարավոր է որ քննարկեք, այսպիսի ինչ որ եւ այդ քննարկումներից ինչ որ մի նոր սկիզբ է դրվում, բայց փոփոխություն չենք մտցնում, պարզապես այն ինչ որ կա, դա շարունակվում է, որտեվ գիտեք որ հետընթաց Մերկուրի ժամանակ նոր գործ չենք սկսում, պարզապես վերանայում եք ձեր ֆինանսական վիճակը, թեկուզ հենց բանկերի հետ կապված ինչ որ հարցեր կարող են լինել, պատկերացում եք կազմում, այսպես ասած, թե ինչ պետք է անեք, ինչպես պետք է անեք, եւ իհարկե սեպտեմբերին ավելի ճիշտ կլինի, որովհետև մենք ցանկացած իրադարձություն, ամուսնություն, նշանդրեք, ինչ որ մեկ այլ բան, հա, սեպտեմբերից նոր, որովհետև օգոստոսին մենք գտնվելու ենք ուրեմն ունենալու ենք արևի ոչ լավ խավարում եւ գտնվելու ենք խավարման միջանցքում, հետո արդեն լուսնի խավարում, այնպես որ սա նկատի ունեցեք նրանք, ովքեր ինչ որ այդպես միջոցառումներ են ուզում կազմակերպել
Լիալուսինն եմ ուզում նշել, այնտեղի կունենա հուլիսի 29-ին Հայաստանի ժամանակով 18:35 արևև լուսինը կհակադրվեն 7 աստիճանում եւ այնտեղի կունենա ջրհոսի նշանում։ Ես ուզում եմ նշել մի կարևոր բան, որ բացի նրանից, որ մոլորակների, ասենք, արևի մուտքը առուծի նշան կամ հեռավոր մոլորակների հետ ընթացությունը նորից կրակի նշանում է, լիալուսինը եւս ձեզ համար նորալուսին էլ վատ չէր եւ լիալուսինը եւս այնպիսի առանցքում է, որ դա ձեզ համար լավ է, ամեն դեպքում դրական էներգիան է կուտակվում եւ այդ դասավորությունը ձեզ համար բավականին բարենպաստ է, եթե իհարկե մասնավորապես այն մարդկանց համար, ում հիմնականում մոլորակները կենտրոնացած են աղեղնավորի նշանում։ Ահա, հիշեցնեմ, որ առաջինը լսում եք անպայման, որտեվ 70-80% աշխատում է այս դեպքում ասցենդենտի նշանը, հետո նոր լսում եք արևի նշանով։ Ահա, սա ուրեմն լիալուսնի մասին եւ հնարավոր է ինչ-որ ընտանեկան թեմաներ, որ քննարկում եք, բնակարանի արտերկրի թեման մեկնելու, թեկուզ շրջագայությունի նման թեմաներ ֆինանսական քննարկում եք եւ հնարավոր է, որ ձեր ընկերների հարազատների հետ եւս այդպես այդ հարցի շուրջը ինչ-որ խոսակցություններ լինեն։ Միգուցե դուք հարազատներ ունեք արտերկրում, ասենք կապվում եք այդ հարցով, հրավիրում եք կամ դուք եք գնում եւ այլն, շատ տարբեր կլինեն ձեր անձնական քարտեզով պայմանավորված։ Եվ արևի համար արդեն նշեցի, որ արևը մտնում է առուծի նշան, կրակի նշան, հեռավոր մոլորակները ձեզ համար շատ լավ դասավորություն ունեն եւ Վեներան, որը կույսի նշանում է մտնում ավելի շուտ հուլիսի 9-ից մինչև 26 թվականի օգոստոսի 6-ը, ինքը կլինի կույսի նշանը, որտեղ ինքը անկման մեջ է, այդպես եւ բացի դրանից այստեղ ձեր նշանի հետ որոշակի հավանաբար ինչ որ նպատակների համար դուք մեծ գումարներ կծախսեք, այսպես կարող ենք մեկնաբանել եւ իհարկե Մերկուրի համար արդեն ասացի, ամբողջ հուլիս ամիսը ինքը կլինի հետընթաց եւ դուք ձեր ընտանիքում կատարվող իրադարձությունների եւ դրանից բխող ֆինանսական գործողությունների մասին կքննարկեք եւ ամենակարևոր իրադարձությունը ես ուզում եմ նշել, դա այն է, որ հանգույցները հյուսային հարավային ճակատագրական հանգույցները Ռախուն եւ Կետուն, ինչպես կուզեք անվանել, իրենք փոխում են իրենց նշանները, դա ինչ խոսք շատ կարևոր իրադարձություն է եւ դուք այն կզգաք անպայման եւ այսպես հուլիսի 27-ից մինչեւ 2028 թվականի մարտի 26-ը հյուսիսային հանգույցը Ռախուն կտեղավորվի ջրհոսի նշանում եւ համապատասխանաբար Կետուն հարավային հանգույցը կտեղավորվի առյուծի նշանում։ Ահա, այսպիսի իրավիճակ է, դա ձեր ուրեմն 3-րդ եւ 9-րդ տներն են, այդ առանցքն է, այնպես որ հիմնականում ավելի կապը կմեծանա, ինչ որ հարազատական կապեր են ստեղծվում, միգուցե նոր մարդիկ են մտնում ձեր հարազատների, այսպես շարքը, հա, նոր հարազատ բարեկամական կապեր են առաջանում կամ այսպես ասեմ։ Այսպիսի ուրեմն հարցեր կլինեն սիրելի աղեղնավորներ, ինչ նպատակների համար, եկեք չմոռանանք, որ սրանք տրանզիտներն են եւ յուրաքանչյուր ունեք ձեր անձնական քարտեզը, մոլորակների ձեր դասավորությունը եւ այդտեղ արդեն կարող է պատկերայլ լինել, այնպես որ սրանք ընդհանուր տրամադրություններն են, ընդհանուր էներգիաներն են, որոնք բոլոր դեպքերում ազդեցություն ունենում են, ինչ խոսք, չի կարող դա լինել սխալ եւ 100% չի կարող լինել, որովհետեւ դուք ունեք ձեր անձնական քարտեզը։ Մի ավելացնեմ վերջում, որ Սև լուսինը գտնվում է ձեր նշանում, սիրելի աղեղնավորներ, եւ սեպտեմբերի կեսերից արդեն ինքը դուրս կգա այն ինչ որ կատարվեց ձեր կյանքում, ինչ որ առումով դեռևս ամբողջական թեման չի ավարտվել, այն 2027 թվականի մարտին կավարտվի, բայց բավականին մի մեծ թեմա բոլոր դեպքերում
շատ կարևոր իրադարձություններ ձեր կյանքում կատարվել են եւ իրենք ինչ որ առումով կավարտվի դա սեպտեմբերին, իսկ ամբողջական ասացի 27 թվականի մարտին։ Այսքանն էին, ես կարծում եմ օգտակար եղան բոլոր դեպքերում դուք հասկացաք երբ պետք չի նոր աշխատանք սկսել, ինչ անել եւ այլն։ Ես ամեն դեպքում ձեզ ուղղորդեցի ընդհանուր տիեզերքում գոյություն ունեցող էներգիաները, դրանք շատ ճշգրիտ են աշխատում, արդեն այստեղ կարող եմ միանշանակ երաշխավորել, իրենք աշխատում են շատ ճշգրիտ եւ լսել այդ էներգիաներին ճիշտ ընկալել, հաշվի նստել այդ ամեն ինչ հետ, դա շատ ավելի լավ է ձեզ համար։ Այսքանը սիրելի աղեղնավորներ, լավ եղեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս։ Սիրելի երկվորյակներ, այժմ անդրադառնամ ձեր նշանին եւ ներկայացնեմ հուլիս ամսվա համար կանխատեսումը եւ նշեմ բոլոր նրանց համար, ովքեր նոր են միացել, որ սա վերաբերում է առաջին հերթին ասցենդենտի նշանով երկվորյակներին եւ հետո նոր արևի նշանով երկվորյակներին, անպայման այս երկուսը միացնում եք եւ որպեսզի տվյալ ամսվա, այսինքն հուլիս ամսվա, որ ես հիմա կներկայացնեմ, այդ ամսվա համար կանխատեսումը ձեզ համար բարձ լինի, ավելի ինքը ամփոփ լինի։ Եվ այսպես սիրելի երկվորյակներ, ինչ ունենք մենք հուլիս ամսին, նորալուսինը, լիալուսինը, ամենակարևոր իրադարձությունը թերևս որ հանգույցները, ճակատագրական հանգույցները կփոխեն իրենց նշանները կամ հյուսային, հարավային հանգույց կամ ռախու եւ կետու, ինչպես որ լսել եք, արևը կփոխի իր նշանը բնականաբար, հեռավոր մոլորակները կդառնան հետընթաց, նշան կփոխեն, ուղընթաց կդառնան եւ այլն եւ այլն։ Այսպես իրադարձություններ են լինելու, որ ես հիմա կփորձեմ մանրամասնել եւ նշեմ, որ դուք եւ աղեղնավորը հիմնականում վերջի տեղերում եք լինում 11-12 եւ ես այսպես ձեզ միացրեցի։ Ահա, նորալուսինը նշեմ, ուրեմն հուլիսի 14-ին ժամը 13:43 արևի լուսինը կմիավորվեն 22 աստիճանում եւ այն տեղի ունենալու ձեր ֆինանսների տանը։ Այդ առանցքն է Խեցգետին եւ այդ ջուր այստեղ երկվորյակները վերանայում են ուրեմն իրենց ֆինանսական վիճակը, սա կարող է նաև աշխատանքի կապված լինի, ասենք երբ գնալ հանգստանալու, աշխատանքը մի քիչ ավելի թեթևացնել, կամ եւս մեկ աշխատանք կամ եւ այլն, այսպիսի քննարկումներ կլինեն, վերանայումներ կլինեն, այդպես փոփոխելու համար եւ ֆինանսների հետ կապված եւ փաստորեն եկեք ֆիքսենք, որ հունիսի 29-ին արդեն Մերկուրին դառնում է հետընթաց, չնայած որ հիմա ինքը արդեն այդ էներգիան գոյություն ունի եւ դեռևս Մերկուրիի հետընթաց լինելու որ այդ ժամանակ տեղի ունենում նորալուսինը, հավանաբար ինչ-որ փոփոխություններ կմտցնեք ձեր աշխատանքում կամ ինչպես ասեցի, հնարավոր է հանգստանալ, որովհետև երկվորյակները սիրում են ճանապարհորդել, սիրում են հանգստանալ, ամենաշատը իրենք են սիրում ճանապարհորդել, դա փաստ է եւ ուզում են անպայման ինչ-որ միտեղ գնալ, էլ չեն դիմանում։ Ահա, եւ լիալուսնի մասին եմ ուզում ներկայացնել 29-ին հուլիսի Հայաստանի ժամանակով 18:35 արևի լուսինը կհակադրվեն 7 աստիճանում եւ այն տեղի կունենա ջրհոսի նշանում։ Ահա, օդի նշանում է, դուք եւս օդի նշան եք եւ լիալուսին է տեղի լինում, ես կարծում եմ դες համար լավ կլինի, ահա տեսնում ենք արտերկրի հետ է կապված, այնպես որ հնարավոր չի որ ինչ-որ միտեղ չգնան, թեկուզ մոտակա քաղաքները, եթե երկրից դուրս չեն գալիս, անպայման կճանապարհորդեն, անպայման կփորձեն իրենց յուրաքանչյուր օրը տոն դարձնել, ահա ես նշեմ, որ եւ նորալուսինը եւ լիալուսինը բոլոր դեպքերում այնպիսի առանցքներ են, մոլորակների այնպիսի, ասենք, դասավորություն է այս դեպքում, որ դրական է անդրադառնում երկվորյակի վրա, սա շատ կարևոր է եւ եկեք անցնենք առաջ եւ հաջորդ իրադարձությունը, որ երկու հեռավոր մոլորակները Նեպտունը Սատուրնը համապատասխանաբար մեկը ամսվա սկզբին, մյուսը ամսվա վերջին դառնում են հետընթաց եւ ինչպես տեսնում եք այս դասավորությունը եւս բարենպաստ է երկվորյակների համար եւ միգուցե դա հենց բերի այն, որ իրենք
շատ մեծ ցանկություն կունենան ճանապարհորդելու, հանգստանալու։ Իհարկե ժամանակաշրջանն էլ այնպեսին է, որ ինքը նպաստում է։ Այնուհետև Վեներան կմտնի ուրեմն կույսի նշան եւ այստեղ գիտեք հիմնականում ձեր ուշադրությունը դեպի կարիերաներ, այնտեղ ինչ որ փոփոխություններ եւ այլն, բայց միգուցե այստեղ որոշակի փորձեք փոփոխություն մտցնել, ֆինանսներ ծախսել տան համար, ամեն դեպքում այս թեման եւս կլինի եւ ուզում եմ նշել, որ ձեր մոլորակը խոսքս Մերկուրիի մասին է, ինքը արդեն հուլիսի 24-ին կդառնա ուղղընթաց։ Կարող ենք ասել այսպես, որ հուլիսին ինքը լինելու է հետընթաց, դա ձեզ համար շատ կարևոր է ձեր ֆինանսների տանն, ինչպես արդեն նշեցի, ձեզանից պահանջում է, որպեսզի դուք ճիշտ օգտագործեք ձեր ֆինանսները, ճիշտ համակարգեք այդ ամենը եւ կարողանաք ճիշտ սկիզբ ունենալ նաեւ, չնայած չենք սկսում հետընթաց Մերկուրիի ժամանակ, պարզապես դուք արդեն կողմնորոշվում եք ինչ եք անելու եւ ցանկալի է, եթե ինչ որ կոնկրետ գործեր կան, դա իրականացնեք սեպտեմբերին, իսկ հուլիս-օգոստոս ամիսներ այդպես ավելի շատ, հատկապես որ օգոստոսին մենք ունենք արևի խավարում, լուսնի խավարում, խավարման միջանցք, ավելի շատ այդպես թեկուզ ասենք հանգստանալուն, որովհետև այստեղ քիչ ավելի նյարդայնությունը մեծանում է եւ նաեւ ուշադրություն ենք դարձնում սրտին։ Ահա, այսպիսի իրավիճակներ կան եւ ի վերջո հանգույցների մասին, հանգույցների ուրեմն տեղափոխությունը ես նշեմ անպայման օրերը հուլիսի 27-ից մինչև 28 թվականի մարտի 26-ը ճակատագրական հանգույցներ կփոխեն իրենց նշանները, սա շատ կարևոր իրադարձություն է եւ Ռախուն հյուսային հանգույցը կտեղավորվի օդի նշանում, սիրելի երկվորյակներ, դա ձեզ համար շատ լավ է, բնականաբար շատ ավելի լավ, քան նախորդ անգամ էր, ես կարծում եմ դժվարին պահեր են եղել երկվորյակների համար եւ իհարկե համապատասխանաբար կետում կտեղավորվի կամ հարավային հանգույցը ճակատագրական կտեղավորվի առյուծի նշանում, այս առանցքը ինչպես արդեն ասացի ձեզ համար շատ բարենպաստ է, քան նախորդ անգամ, այնպես որ այստեղ ամուսնություններ կարող են շատ լինել եւ արտերկիր մեկնման թեման, գիտեք, ինքը ավելի ակտուալ դառնա եւ դուք ավելի հաճախ գնաք, կամ եթե ինչ որ ժամանակ չէր ստացվում, ես երաշխավորում եմ, որ մինչեւ 28 թվականի մարտը դուք միանշանակ կգնաք, կամ այնտեղ հնարավոր է on-line դասավանդել կամ դասեր վերցնել, նման թեմաները եւս կարող են լինել եւ միանշանակ շատեր ովքեր ուզում են բարձրագույն կրթություն ստանալ, շատ հարմար ժամանակահատված է, ասցենդենտով երկվորյակներ դուք կարող եք լինել ցանկացած նշան, բայց ասցենդենտով եթե երկվորյակ եք առաջին հերթին, ուրեմն դա ձեզ անպայման կհաջողվի։ Ահա սրանք էին կարևոր իրադարձությունները, արևի մասին էլ արդեն ասացի, մտնում է կրակի նշան, բոլոր դեպքերում, ինչպես տեսնում ենք, նորալուսինը, լիալուսինը, հանգույցների տեղափոխությունը, այս ամենը ձեզ համար դրական դասավորություն ունի եւ դրական էներգիան է կուտակվում, այնպես որ կարծում եմ աստիճանաբար, եթե շատերի մոտ եղել են դժվարություններ, իրենք ուրեմն այդ դժվարություններից աստիճանաբար դուրս կգան, դեռևս ոչ ամբողջական, բայց աստիճանաբար դուրս կգան։ Ահա այսքանը, սիրելի երկվորյակներ, ես ավարտեմ ձեր նշանի համար կանխատեսումը, գրեք, կիսվեք, որքանով են ուրեմն իմ խորհուրդները ձեզ համար օգտակար լինում, իսկ մենք հանդիպենք հաջորդ ամիս, առայժմ